Լավ է։ Չտզող բաներ անում արդը։ Հատկիպես ազատ մարդ է, չկա ասեմ քա օգնի։ Բաչկա, դե ապչան, տունդերից ավլելով կուկաս, ես ես կան տեղեկեն եմ, չսեն էլի։ Ընգեր ընգերոջի բերեց ավլ է տվեց։ Դենց էլ ասելու։ Հետո համար կսեմ էլի, հետ կան տեղերա, ես ես տեղեկեն եմ։ Հավա շուտ էր, ապչան, նախաճաշին պանչի մնա, ընդիսից ավլելով արի։ Արուշ, ավել է նող մակար տեսել է, դե արի շենքի հետև շուտ էր, արի կտեսնի։ Չգնդաս։ Ես ով ասի որ ավելի։ Ես։ Մի քիչ մեդոք տանիք կողենք զուգալ։ Դզվի լավ։ Է գար Վարուշ ջան։ Հա։ Այ ախպերեսի չորն ես ընգե։ Դավայ ապ ջան, դու եմ անաստեղ եմ իրեկով շուտը մենենք պրզնինք։ Ապե, բայց ես ընդեղ գործ ունեմ է։ Էրբի վերիցը ծերե։ Կսեմ հեմիք բաժնենք հավասար մասերի շուտը պրզնինք կերտանք։ Մակարիս էտ շատ թարսվավ է Վարդանյանը։ Կսեմ սպեսոր գնաս չէ։ Օրա պայորը պտի կայնե ծնե Մակարիս։ Դո ոչ մի բանը չեմ անելու։ Ես էլ ոչ քո խաթր եմ անում, որ քո վրա խոսակցություն չգա։ Էրա, էրա ցավը տանի, մերա։ Դե ասկծող տեղին ուրիշ էլի։ Մեսի վերցրան զինագարը։ Ազատ, ազատ, այս Մակարյանն ես մակրել դրել, ոչ, ոչ, Մինասյան, լավ, ես ստեր շուտ պրծիք եկեք, է, Մակարյան, կրծեր սերժանտն է, լավ, թե շարքային է, դու էլ հետարքի մարդ ես, Մինասյան, ես պեշտուն հենց կոչում ազրգեցի մի անգամից գործի դրիր, սպասեր, մի քիչ ժամանակ անցնել, մի քիչ ընտելանալ, ադապտացվել իր նոր կարգավիճակին։ Դե հարակ կենենք, պարոն Վարդանյան։ Յա, Մակարյան սարքել են գլխիդ։ Լավ, լավ, ստե, վերջացեք, շուտ եկեք։ Արջուկ ջան, ուր կերտաս։ Մակար։ Որ մինաս դու ինչ փոցես, բայց Հելե, դավայ, դավայ, ավել է վերցրած կան տեղը պրզի երտանք։ Քանի ինգերականքս է մերա, չորով որսեցի ուզած չուզած դեն ես։ Իմ մարավ մարդկանց ներվեր ուտելու համար դու մի ատաս։ Դո այդ տղա ուր կերտակ։ Սո էսոր աշխատանքի օրն է, դո մայիսի մի եկնե, սո արեկա աշխատեք։